Չէ, օրենքով ենք առաջնորդվել, այս բանը իմացեք։ Ձեր Թողեք, օրենքը մեզ ժողովուրդ։ համար արգոտ է։ Ո՞վ ասեց որ կա։ Ինչպես տեսնում եք, ԱԱԾ աշխատակիցները եկել են, որպեսզի ուժի գործադրմամբ վեհարանի տարածքից դուրս բերեն Միքայել Սրբազանին։ Ատրճանակով ու զենքով եկեղեցու վանքի տարածք մտել է, սարսափելի։ Ես լռելու խնդիր չունեմ։ Խնդիրը ձեր Ամոթ է ուղղակի, ամոթ, հայտարարություն է այս։ Մի արեք, տղերք։ Ոչ, ասես բան Գիտեք, որ իրենց նայում են հերոսների գերեզմանները։ Պղծում եք մեր պապերի գերեզմանը։ Դուք գիտեք այս Ամբողջ աշխարհն է մեր վրա։ Տղեկ ջան, ես ցավը տանի։ Ես Բան չկա, սա հայտարարություն։ Ձեր երեխեքից, ձեր ընտանիքներից։ Ձեր ճակատի Միրոնը, սրբությունը պղծում եք, մի արեք։ Մենք ձեր թիկունքին ենք, երբ որ Աստծու կամքը կատարեք։ Սաղդ խաչը Միրոն եք տեսել, մի արեք այս բանը։ Դուք քրիստոնյա եք, այդ խաչով էլ ապրել եք, այդ խաչով մեծացել եք, տղեկ ջան։ Ավելի լավ է Աստծուն ծառայեք, քան այդ Բայց սենց չի էլի։ Էսի անելու բան չի, ցավը տանում, էսի ծառայություն չի, որ դուք անում եք։ Սես իրոք հրաման չի, որ ցավը տանենք, ախր ոնց խոսենք երկրից։ Մենք ամեն ինչի ենք։ Դե խոսում եք։ Ես վստահ եմ, մենք ճիշտ հետևություններ կանենք, պետք չկա անցնել կոշտ կոպիտ ձևակերպումների։ Եղավ։ Ես ինքս էլ չեմ հավատում, որ կգտնվեն մարդիկ, ովքեր եկեղեցու նկատմամբ ոտնձգությունը կնվիրագործեն։ Ես չեմ հավատում, որ հայերի մեջ այդպիսի մարդիկ կան։ Խաչը Դե ցավ դե տանեմ, այդ Լեռնեմ ձեր խաչակնքվեք։ կյանքի, դուք քրիստոնյա հայեր եք, այդ ամեն ինչը թող։